Պատգամավորական մանդատից հրաժարված Ռուբեն Հայրապետյանի ընտրատարածքում առաջադրվելու մտադրության մասին հայտարարել է արդեն երկու թեկնածու. Ժառանգություն կուսակցության ներկայացուցիչ Ստեփան Սաֆարյանն ու լրագրող Արտակ Եղազարյանը մտադիր են առաջադրվել ավան և նոր վարչական շրջանները ներառող ընտրատարածքում. Սաֆարյանը երկու ամիս առաջ նույն ընտրատարածքում Հայրապետյանի մրցակիցներ նա Հայրապետյանից հետո ամենից շատ ձայն հավաքած թեկնածուներ։ Մայիսի 6-ին անցկացված ընտրություններին թիվ 1 ընտրատարածքում պատգամավորության 3 թեկնածու կար։ Հայրապետյանին քվեր տվել քվեարկության եկած ավելի քան 36,000 ընտրողներից 19,442-ը։ Սաֆարյանը ստացել էր ավելի քան 9,000 ձայն, իսկ մյուս թեկնածուի լրագրող Գայանե Արուստամյանի օգտին քվեարկել էր 5,206 ընտրող։ Շուրջ 10,000 ձայն քվերները անշուշտ ինձ վստահություն և համոզվածություն տալիս են առաջադրվելու մասին մտածելու առումով։ Դեռևս այո, պիտի նաև հասկանալ, թե արդյոք իշխանությունը առաջնորդվում է, սա իմ թաղն է, սա իմ ընտրատարածքն է, ուրեմն կարգախոսով, թե պարզապես փորձում է նաև ընդառաջ գնալ ժողովրդի կամքին և ունենալ ազատ և արդար ընտրություններ։ Մայիսի 6-ի ընտրություններին մասնակցում են մեծ քանակությամբ ընդդիմադիր թեկնածուներ, ընդդիմադիր ուժեր, և ես լուրջ ակնկալում եմ, որ ավելի մեծ տեղ կզբաղեցնեն ազգային ժողովում, որակապես կբարձրանա ազգային ժողովի մակարդակը, սակայն տեսանք, բոլորս տեսանք, թե ինչ ազգային ժողով ունենք այսօր, և ես կարծեմ, որ իմ փորձը, չեմ ասում մեծ, բայց որոշակի փորձը նաև կօգնի օրինաստեղծ աշխատանքին և ավելի կուժեղացնի ընդհանուր ընդդիմադիր զանգված ազգային ժողովում։ Եղազարյանն ասում է, որ սա իր որոշումն է, ոչ մի քաղաքական ուժ իր որոշման վրա չի ազդել։ Ի դեպ, նա հանրապետություն կուսակցության անդամ Լյովա Եղազարյանի որդին է։ Եթե որևէ քաղաքական ուժ ցանկություն կունենա աջակցելու, հատկապես միայն ընդդիմադիր քաղաքական ուժերը, այդ դեպքում շատ ուրախ եւ շնորհակալ։ Այսինքն եթե հանրապետական որոշում կասնի կամ ցանկանա սա տարել, չեք օգտվի։ Բացարձակապես ոչ չեմ օգտվի։ Եվ ոչ միայն հանրապետական այդ օրինակ, երկի եւ Քաղաքական ուժերը Երևանի թիվ 1 ընտրատարածքում թեկնածու առաջադրելու մասին դեռևս վաղ են համարում խոսել։